Մեկտարի աշխատանք փնտրելու ապարդյուն փորձեր է տնտեսագետ Սերգեյ Մովսիսյանին բերել են աշխատանքի տոնավաճառ։ 40 տարվա փորձառությամբ տնտեսագետը գործազուրկ է դարձել սրտի վիրահատությունից հետո։ 60-ամյա տղամարդուն զարմացնում են գործատուների պահանջները։ Մարդիկ տարիքային սահմանափակումներ են ասում։ Ոնց որ մոդալ լինի, բոլոր տեղերում գրում են տարիքային, այստեղի 35 տարեկան են գրում։ Հետո էլ գրում են, որ պետք է մարդ բարձրագույն լինի, չգիտեմ ինչ լինի, լեզուների իմացությամբ լինի, սովորած ու բանակում ծառայած լինի, դա դարձավ արդեն 40 էլի ֆիլմում այդպես։ Որքան էլ աշխատանքի հայտարարություններում ներկայացվում են կրթական ու փորձառության խիստ պահանջներ, այնուամենայնիվ ծանոթ բարեկամի միջոցով աշխատանքի ընդունվելու արմատացած սովորույթը մեզանում դեռ չի վերացել։ Դա շատ խիստ արմատացած է մեր ազգաբնակության մոտ։ Ինչպես չի որ վերացավ կամ այսօր վարչապետն է փոխվել, նախարարն է փոխվել, մյուսը չէ։ Մեկ տարվա փնտրտուքները տնտեսագետին տարբեր եզրակացությունների առիթ են տվել։ Առաջարկվող աշխատավարձը հազիվ կարող է բավարարել կոմունալ ծախսերին։ Մեզ մոտ դիֆերենցիացում չկա գների։ Եթե այլ երկրներում, դե Ռուսաստան այսօրվա ամենազարգացած երկրներից չի, բայց եթե այնտեղ թոշակի ու աշխատավարձի դիֆերենցում են կատարում, եռամսյակը 1 տարին 1, մեր մոտ էլ չէ։ Իսկ բոլորս էլ տեսնում են գների ինչ թանկացում է տեղի ունենում, դրամի ինչ արժեզրկում է տեղի ունենում, ու այդ պայմաններում նույնիսկ աշխատանք ունեցողը, չափավոր աշխատանք կամ մի քիչ միջին, էլի չի կարողանում, մի տարի, երկու տարի հետո դա չի բավարարում։ Սերգեյ Մովսիսյանը կուզենար կրկին իր մասնակիտությամբ աշխատել, բայց արդեն հույսը կորցրել է և դժվարությամբ, բայց աչքի տակ է անցկացնում նաև մյուս առաջարկները։ Ես փնտրում եմ իմ բնագավառի մոտ, իմ մասնագիտության մոտ, բայց այսօր դե եթե այսպես ասածվել, ոչ ծանր ֆիզիկական աշխատանք, էլի երևի կանեմ, էլի։ Սերգեյ Մովսիսյանը, սակայն, աշխատաշուկայի այս տաղավարին չի մոտենում, թեև ի տարբերություն մյուս տաղավարների, այստեղ հենց տնորենն է աշխատողներ փնտրում։ Նա չի կարողանա այդ աշխատանքը կատարել, կոշիկի արտադրամասին անհրաժեշտ են կոշկակարներ։ Մենք հիմա գճանանք, որ այդ ասենք 70-ական, 80-ական թվականներում այդ արհեստավորները, որ գային, գճանանք, որ արդյունք գտնան, որ մենք կուզենք, որ ուրեմն հին սերունդը և մենք նոր սերունդը միասին, և որ աշխատին է միասին, շատ լավագույն համնա գստացվի այսինքն։ Մեկ տարի առաջ Սիրիայից Հայաստան տեղափոխված Պետրոս Գևորքյանը արտադրամասը ստեղծել է ընկերոջ հետ, առայժմ դեռ 4 աշխատող ունեն։ Մենք կպատրաստվենք, որ մենք լավ ադեսենք, ուրեմն, որև որ մեր մոտը, այսինքն կանադներ լինի, զակազներ լինի մեծ ճապով, այսինքն սիված մենք աշխատող ունենք։ Լավ մասնագետի դեպքում տարիքը կարևոր չէ։ Նույնիսկ եթե 80 տարեկան լինի, հարց չի գա մեր մոտը։ Մենք իր քաղաքապարները մենք սպասենք, մեր իր, այսինքն իր մտքերը ինչ կա, այդի է որ մենք ուզենք։ 2016 թվականի սեպտեմբերի 1-ի դերությամբ աշխատանք փնտրողների պաշտոնական թիվը կազմում է 95,800 մարդ, որից 62,600-ը կանայք են։ Աշխատանք փնտրողները միայն գործազուրկները չեն։ Գործազուրկների թվականակը կազմում է աշխատանք փնտրողների 80.4%-ը կամ 77,000 մարդ։ Աշխատանք փնտրողների թվում են այն աշխատողները, ովքեր ցանկություն ունեն փոխելու աշխատավայրը, ինչպես նաև ուսանողները, ովքեր կարող են համատեղել ուսումը և աշխատանքը։ Սեպտեմբերի 1-ի դրությամբ Հանրապետությունում առկա է 1877 թափուր և 1156 սպասվող աշխատատեղ։ Գործատուի և աշխատանք փնտրողի հանդիպումը կազմակերպելու նպատակով զբաղվածության պետական գործակալությունը կազմակերպում է աշխատանքի տոնավաճառներ։ Ուրիշ բան է գործատուներին ուղղորդել հիմնարկներ, իրենց կադրերի բաժիններ, կամ հեռախոսով կապ հաստատեն, հարցպորձ անեն, ուրիշ բան է, որ տեղում հենց աշխատանք փնտրողը և աշխատանք առաջարկող իրար հետ հանդիպեն մեկ տեղում։ Վերջին տարիներին տարեկան 11 աշխատանքային տոնավաճառ է կազմակերպվում Հանրապետությունում։ 2007 թվականից առ այսօր կազմակերպած 74 տոնավաճառների արդյունքում աշխատանք է գտել մոտ 5000 հոգի։ Մեր հետազոտությունները տարիների փորձը ցույց են տալիս, որ 3 ամսվա ընթացքում ներկայացվող աշխատատեղերի առնվազն 60%-ը լրացվում են։ Այստեղ ոչ միայն թափուր աշխատատեղերն են հետո համալրվում, այստեղ նաև տեսակ ինքներդ, որ տեղեկատվություն են գործատուների մասին ինֆորմացիա վերցնում, CV-ներ են վերցնում, այդ CV-ները եւս գործատուների մոտ են մնում եւ անհրաժեշտության դեպքում իրենք կապնվում են
շահառուների հետ եւ իրենց հրավիրում են իրենց մոտ հարցազրույցի, տեղավորում են աշխատանք, այսինքն ինքը մի ժամանակվա, մի օրվա, մի շաբաթվա, իսկ 3 ամսվա գործընթաց չէ, ինքը երկարատեղ ձգվող գործընթաց է։ Մարզերում այսօր հիմնականում կա բժիշկների պահանջարկ, Երևանում ավելի շատ թափուր աշխատատեղեր կան սպասարկման ոլորտում։ Ըստ տարիքային ցենզի գործազուրկների թվում ամենամեծ տարիքային խումբը կազմում են 30-ից 44 տարեկանները 39.1%, երկրորդ խումբը 16-ից 29 տարեկանները կազմում են 24.4%, գործազուրկների մեջ 45-ից 54 տարեկանները կազմում են 20%, 55-ից բարձր տարիքի անձինք 16.5%, առաջին անգամ աշխատանք փնտրողների 40.5%-ը երիտասարդներ են։ 3 ամիս առաջ զորացրված 24-ամյա Պետրոս Մարկարյանը փնտրում է կամ էներգետիկի, կամ ֆինանսիստի աշխատանք։ Գործակալություններից խուսափում եմ, քանի որ մտածում եմ, որ նույն իրենք էլ նույն գործն են, նույնն բանն են իրականացնում, ինչ որ ես, ռեզյումե տարբեր գործատուները ինտերնետով գտնում են, ինչ հաստիկներ ունեն եւ այդ հաստիկների հետ ըստ հաստիկների տեղավորվում են աշխատանքի, ուղղակի իրենք պայմանավորվում են գործատուի հետ, որ այդ աշխատավարձի ինչ-որ տոկոսից գործատուն էլ շահույթ ունենում։ Չնայած երկար փնտրտուքներին, Պետրոսը չի մտածում այլ մասնագիտությամբ աշխատելու մասին։ Եթե դու ունես ինչ-որ որակներ, որոնք քեզ կօգնեն աշխատել տարբեր ինչ-որ քո ցանկացած ոլորտում, դու արդեն մնացած աշխատանք, մնացած այլ գործ եթե անես, դա քեզ կհանգարելու է քո նպատակին հասնելու համար։ Օրինակ ես ֆինանսներ մասնագիտությամբ եթե ուզենայի առաջ գնալ, կողքից ասենք ինչ-որ առաքիչ կամ անվտանգության աշխատակից աշխատելը, դա կխանգարի հետագայում քո մասնագիտությամբ գործ գտնելու համար, որտեղ դու քանի որ աշխատում ես, արդեն ունակ ես ինչ-որ այլ աշխատանքներ մանգալու։ Երիտասարդը աշխատանք ընտրելիս հաշվի է առնում նաև աշխատավարձի չափը։ Հարցազրույցների մասնակցել եմ, աշխատանքի առաջարկ են ինձ արել, ուղղակի աշխատավարձի չափը ինձ չի բավարարել, դրա համար ես չեմ ընդունել այդ առաջարկությունը։ Ես իրենց առաջարկել էի պայմանը դրա, որ մինչև 120 000 դրամ աշխատավարձից եթե բարձրացած եղավ, ես չեմ չզանգարեք ինձ, բայց զանգարել են ինձ 95 000 դրամով աշխատանքի առաջարկ էին իրականացնում, գործնել հարմար գործ չէր։ Պետրոսն ասում է, որ վստահ է իր գիտելիքների եւ մասնագիտական ворակների վրա, այդ իսկ պատճառով հավատում է, որ մի օր գտնելու է իր երազանքի աշխատանքը։ Ворակյալ մասնագետը չի կարող գործ մնալ երկար ժամանակ, ասենք ժողովրդական խոսքը ասում են տաշած քարը գետնին չի մնում։ Այնուամենայնիվ, եթե իր փնտրտուքներն արդյունք չտան, ի՞նչ կանի նա։ Մնում է այն պայստային տարբերակը, այսինքն ցանկացած աշխատանք, միայն թե եկամուտ լինի, բայց նմանատիպ պլան ու պլան չեմ նախատեսել, նմանատիպ սցենարը իմ համար դեռ ռեալ չի։Սիրիա հայ կոշկակարն աշխատանքի տոնավաճառից օրեր անց զանգեր է ստացել, բայց առայժմ միայն խոստումներ է տվել զանգահարողներին։ Աշխատողներ շատ կան, որ մեզի թիմեցին։ Հիմա նայած մենք կսպասենք, որ մի քիչ գործերը զորանան, զախազիր ունենանք, ցուցի շուգան բռնենք, սկսենք ցուցի շուգան ունենալ, որ կարողանանք այդ աշխատողները մեր մոտ բերեն։ Իշխանությունները խոստացել էին օգնել Պետրոս Գևորքյանին դեռ ամիսներ առաջ, երբ նոր էր սկսում արտադրությունը։ Աշխատանքի տոնավաճառին ու տարբեր ցուցադրություններին մասնակցությունն օգնել է վերջապես արագացնել այդ գործընթացը։ Դարացներ մեզի պիտի դրվի։ Այդ գոմիդասի գոմը ասեցին։ Հիմա դասին գործ պիտի անցնի մեզի։ Այս շատ լավ բան է մեզ համար։ Անվճար պիտի լինի, ասեցին, որ մի երկու տարի անվճար պիտի լինի։ Պետրոս Գևորքյանը հույս ունի, որ շատ շուտով կվերցնի ընկալուչը եւ աշխատանքի կհրավիրի կոշկակարներին, բայց առայժմ կոնկրետ ժամկետ չի նշում։ Չենք կանխատեսում, որովհետեւ այս որ մենք նոր եկել ենք, չենք գիտեր, այսինքն այդ ցելերը, բարաները չենք գիտեր, որտեղին պիտի բռնենք, սկսենք։ Այս տարվա առաջին 6 ամիսների ընթացքում զբաղվածության պետական գործակալության միջոցով աշխատանքի է տեղավորվել 13425 անձ, բայց նրանցից 7285-ի աշխատանքը սեզոնային է եւ ժամանակավոր։ Աշխատանքի տեղավորվածներից 2616-ը երիտասարդներ են, որոնցից 802-ը ապահովվել են սեզոնային եւ ժամանակավոր աշխատանքով։